Եվ խնդրում եմ այսօր ուղղակի լսեք իմ հայտարարությունը եւ կարդալու եմ, որ որևէ բառ հանգարձակի այլ մեկնաբանություն չլինի։ Այս հայտարարությունը ես եմ գրել, ուղղակի կարդում եմ եւ խնդրում եմ, որ այն չաղավաղվի եւ ամբողջությամբ ներկայացվի։ Առաջինը, Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը մեր ինքնիշխանության եւ պետականության հիմնասներից մեկն է։ Լինելով ապակաղակական կառույց, կրկնում եմ, ապակաղակական կառույց ունի մեկ հավերժական նպատակ. ամենօրյա աշխատանքով պաշտպանել Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի շահերը. Ցանկացած փորձ հեղինակազրկելու այս կառույցը և ներքաշելու ներքաղաքական շարքումների մեջ հարված է Հայաստանի պետականությանը. Հատկապես այս օրերին, երբ ռազմական գործողությունների ավարտից հետո ողջ ծանրությունը և պատասխանատվությունը հետս հետ տեղափոխում է դիվանագիտություն։ Վստահենք, որ այս գիտակցումը կիսում են երկրի և ժողովրդի ճակատագրով մտահոգ մեր բոլոր քաղաքացիները և հայրենակիցները։ Երկրորդը, մենք բոլորս խոնարհվում ենք մեր ժողովրդի օրգանական անկախտելի մաս հանդիսացող մեր ազգային բանակի առջև, որը հերոսաբար դիմակայեց Արցախի և հայ ժողովրդի դեմ Ադրբեջան-Թուրքիա միջազգային աբեկչություն եռակի կողմից սանձազերծված ագրեսիային և տապալեց ցեղասպան եռակի դաշինքի պատմական հայրենիքում հայ ժողովրդի ոչնչացնելու նկարտումները։ Պետք է փաստենք, որ այն իրավիճակը, որ այսօր ունենք, պայմանավորված է նրանով, որ մենք դիմակայել ենք անհամաչափ ուժերի, ինչպես և մեր զինվորները, քույրերն ու եղբայրները Արցախում, հայ դիվանագիտությունը եղել է և շարունակում է մնալ հայրենիքի պաշտպանության առաջատար դիրքերում, և հատկապես այսօր մենք մեր պարտքն ենք համարում անել հնարավորը և անհնարինը իմաստավորելու մեր ժողովրդի ազնվագույն որդիների զողողությունը և այդ ձևով վարպահելու նրանց հիշատակը։ Երրորդը, այժմ մենք ունենք հրատապ հասցեագրում պահանջող խնդիրներ, որոնց մասին ես հստակ բարձրաձայնել եմ, այդում 3 հարցազրույցում և ԵԱԿ նախարարական խորհրդին ունեցած ելույթում։ Հայ դիվանագիտությունը մեծածավալ աշխատանք ունի անելու այդ հրատապ հարցերի լիարժեք և համապարփակ լուսման ուղղությամբ։ Դիվանագիտությունը սիրում է լռություն, ուստի ձեր թույլտվությամբ դիվանագիտությունը լուր կկատարի իր աշխատանքները, իսկ այդ աշխատանքների արդյունքները ավելի խոսուն կլինեն, քան որևէ մեկնաբանություն։ Ավարտելով, ուզում եմ ասել, որ պատմությունը ունի օրինակներ, երբ դիվանագիտությունը երկիրը դուրս է բերել ամենածանր իրավիճակներից։ Խնդրում եմ հավատալ և վստահել հայ դիվանագիտությանը։ Դուք ըստ էության սրբագրում եք այն հայտարարությունը, որը նախորդին է կարել և մեծ քննադատության առիթ էր տվել, որ դիվանագիտական պարտություն չի եղել, ռազմադաշտում է պարտություն։ Դրա համար ես կնցեցի։ Սա սրբագրման փորձ է, պարոն նախարար։ Խնդրում եմ, դրա համար խնդրում եմ հատուկ չաղավաղել իմ խոսքերը և ամբողջությամբ տալ իմ հայտարարությունը։ Իմ նախորդ հարցազրույցը, խնդրում եմ, եթե դուք նայել եք, խնդրում եմ նայեք և որևէ տարուցիչ կարծում, որ երբ հանագիտության մեջ աշխատակարությունը ստեղան։ Ես հանագիտությունների մասին ոչ մի խոսքը բանակցությունների մինսկի խմբի ձևաչափ կտրվի պատասխան աշխատանքի միջոցով։ Դուք խոսել եք բոլորը բոլորի դիմաց կտրունքի մասին, Հայաստանը պատրաստ է նաև պատերազմից առաջ գերեվարված մարդկանց վերադարձմանը։